Անավերդու Սարհար թաղամասում տեղակայված 24 կոտորակ 37 տեղամասում առավոտյան ժամը 11-ին իր ընտանիքի հետ ընտրության գնաց լորու նախկին մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Յուրաքանչյուր հայ մարդ այս կարևոր ընտրություններում պետք է իր մասնակցությունը բերի և քվեարկի իր ցանկացած քաղաքական ուժի օգտին, ասում են Ալբանդյանը։ Ես որպես առաջին հերթին հայ մարդ, որպես լոռեցի մարդ, իմ քաղաքացիական պարտքը այսօր կատարեցի և իմ քվեարկությունը կատարեցի հանուն Հայաստանի անվտանգության։ Իսկ այս ընտրատեղամասում գրանցվածների թիվը 1320 է, ընտրություն արդեն կատարել է 413 անձ։